Ես կարծում եմ տնտեսական ճակատում էլ շատ մեծ պատերազմ է, գոյատևման պատերազմ է, այսօր մեր երկիրը շատ ծանր իրավիճակ է ապրում եւ այդ իրավիճակը միայն այսօրվա արդացոլումը չի, այսօրվա մեր իրավիճակը գալիս է վերջին մի քանի տարիներին մեր վարած քաղաքականությունից, մեր գնքած համացանություններից, մենք բազում խնդիրներ ունենք այսօր, բայց ամենամեծ խնդիրը դա է, որ մենք մեր քաղաքականությամբ չենք կարողանում կողմնորոշվենք, թե մենք ինչ քիչ պետքա բռնենք տնտեսական եւ այդ քիչը պետքա լինի բազմաֆունկցիոնալ, այսպես ասած, եւ իր մեջ պարունակի մի քանի տարբեր թեկումներ։ Ուրեմն այստեղ ինչն է խնդիրը։ Առաջին հերթին մեր գլխավոր խնդիրը սկսեց ԵԴՄ-ի հետ եւ երբ այն ժամանակ մենք սպասում էինք, ակնկալում էինք 180 միլիոնանոց շուկա, որին պետք է արտահանենք, տեղի ունեցավ փաստորեն լրիվ հակառակ պատկերը։ Այդ պատկերը մենք գիտեինք, որ այդպես էր լինելու, քանի որ արդեն մինչև ԵԴՄ անդամակցելը մենք ունեինք Ռուսաստանի հանդեպ մեծ պատժամիջոցներ, տապալվող ռուբլի, նավթի գնի անկում, այս ամեն ինչը երևի ամեն օր այնքան մարդիկ խոսում են այս ամեն ինչի մասին, որ երևի ժողովուրդը արդեն անգիր է սովորել այս բառերը, բայց ինչն է այստեղ ամենագլխավոր խնդիրը։ Ինձ թվում է իմ անձնական կարծիքն է սա, որ դիվերսիֆիկացիայի պակաս ունենք մենք։ Մենք չենք կարողանում անընդհատ ջգույն ցևով տարբեր դեղել մանևրել։ Մենք պետք է գտնենք ելք, որ մեկ աղբյուրից կախված չլինենք, մեկ պետությունից կախված չլինենք։ Այսօր նույնիսկ այս մեր պատերազմը քարորիա մեզ ցույց տվեց, որ մենք այսօր ինչ որ սխալ բան ենք անում մեր քաղաքականության մեջ։ Ճիշտ է, ես քաղաքականությունից ընդհանրապես հեռու եմ փորձում մնալ եւ իմ կարծիքները չտալ, բայց այնուամենայնիվ մենք չենք կարողանում եւ տեսնում ենք, որ իրականությունը անժխտելի է եւ գա սխալներ, որը մեր իշխանությունները գործում են եւ պետք է այսօր անպայման անդրադառնան այդ ամեն ինչին եւ փորձեն ուղղել հատկապես մեր տնտեսական իրավիճակը, մեր կոռուպցիոնի իրավիճակը, մեր այս մոնոպոլիստական օլիգարխիկ իրավիճակը այսօր բոլորը պետք է վերանան եւ այսօր պետք է մի հատ նոր էջ բացել, նոր հայացքով նայել տնտեսությանը, մի հատ նոր ռազմավարություն մշակել եւ վերջով պետք է մի բան հասկանանք, որ այս երկիրը շատ փոքր է, շատ շուտ ազդվում է ցանկացած արտաքին եւ ներքին ազդակներից, բայց ինքը շատ շուտ էլ կարող է առողջանալ եւ ոտքի գայնել։ Պետք է ուսումնասիրել աշխարհի շուկաները, պետք է հասկանալ այսօր աշխարհին ինչա պետք, մենք ինչ ենք կարող տալ, ինչ կարող ենք արտադրել, արտահանել, որը մատչելի կլինի, հասանելի կլինի, այսպես ասեմ, դրա համար շատ բան պետք չի, ընդհանրապես ուսումնասիրություններ են պետք, շուկայական ուսումնասիրություններ, որտեղ հասկանանք, որ մենք ինչ պետք է անենք այսօր, մենք կոմպյուտերական լեզվով ասած copy-paste պետք է չանենք ամեն ինչը, պետք է որոնենք մեր համար, ինչ կա այսօր, որը կարող է օգուտ բերել մեր երկրին, որը կարող է մեր տնտեսվարողը օգտվել եւ անել այդ ամեն ինչը։ Տեսեք, մենք ունենք բազմագիր ոլորտներ, այդ ոլորտներից ամենը, այսպես ասած, հայտնին եւ ամենագլուխ գործոցը, եթե համարենք IT ոլորտը, այսօր նույնիսկ իրավիճակը այնպեսին է, որ այդ IT ոլորտի մեր գլուխ գործոցները արտաքախտում են։ Եվ դա է մեր ամենամեծ սնանկացումը, երբ որ մեր մտքերը խախտում են Հայաստանից, երբ որ մենք միտք չունենանք, մենք ոչ նավթ ունենք, ոչ ոսկի ունենք, այլևս ոչինչ չենք ունենա։ Սա է գլխավոր խնդիրը։ Պետք է այստեղ իրավիճակը շտկել, գտնել լծակներ, գտնել այնպիսի շուկաներ, որտեղ կարողանանք մեր պոտենցիալը օգտագործել եւ ինչու՞ չէ նաեւ պետք է այսօր դիվերսիֆիկացիա անել եւ փոխել այն բոլոր ոլորտները, որոնք մեր համար դոգմատիկ տարիներ ի վեր նույնն են։ Այսօր կարող ենք ինչ որ կարող ենք զենք արտադրել, եկեք զենք արտադրենք։ Մենք կարող է փամփուշտ կարող ենք արտադրել, եկեք փամփուշտ արտադրենք։ Ոչ միայն մեր համար, ինչու՞ չէ, նաեւ վաճառելու համար։ Երբ որ մեր IT ոլորտի դղաները ասում են մենք շատ հանգիստ կարող ենք անօթաչու սարքեր
Արդատրենք։ Մենք Իսրայելի չափ, Իսրայելից էլ ավելի հզոր սպիրտ ունեցող ժողովուրդ ենք եւ կարծում եմ մենք կարող ենք ամեն ինչ անել։ Դրա համար խոսել պետք չի, լոզունգներ պետք չի, պետքա գործել, պետք է աշխատել։ Այսօր դեռևս Հայաստանը համարվում է էժան աշխատուժի վայր։ Հիմա որտեղից է սկսում մեր խնդիրները։ Մեր խնդիրները սկսում են դրանից, որ երբ որ ինչ որ մի հիմնարար ձեռնարկություն, որը արտադրում է ինչ որ մի բան, անկախ դա հայկական հումքով է, տեղական հումքով է, դրսի հումքով է, ինքը պետք է ունենա լոկալ դեղային սպառում իր ապրանքի համար։ Դրա համար առաջին հերթին պետք է ինքը ունենա որակյալ ապրանք, պետք է ունենա անուն, պետք է ունենա ճանաչողություն։ Եթե այս երեք բաները ինքը ունեցավ, ուրեմն առաջին հերթին ինքը հաջողություն կգտնի իր տեղական շուկայում։ Երբ որ ինքը տեղական շուկայում հաջողություն գտավ ու իր գործերը, այսպես ասած, ղեկավարեց այդ շուկայի մեջ, ինքը կսկսի որոնել արտաքին շուկաներ, որ ավելի մեծացնի եւ ավելի արդյունավետ դարձնի իր արտադրությունը։ Այս դեպքում գալիս է արդեն մնացած ֆակտորները արտահանման հնարավորությունները մեծացնելու համար։ Այսինքն մեր ազգային արժույթի իրավիճակը այսօր, մեր դոլարի արժեքը այսօր, մեր տրանսպորտի արժեքը այսօր, այդ բոլորը տարբեր գործոններ են, որ մեկը մյուսին գումարվելով դալիս է այդ օպտիմալը արդյոք այս ապրանքը արտահանել թե ոչ։ Մեզ ընդհանրապես կարևոր է շատ մեծ մարքեթինգ կատարել մեր ապրանքներով, մեր երկրով, մեր դեմքով։ Մենք պետք է ունենանք այսպեսի մի հատ ազգային պատկեր, մի լոգո, որը միանգամից դրա մեջ տեսնես Հայաստան, տեսնես հայկական կոնյակ, տեսնես հայկական ծիրան։ Հասկանում եք, դա մեր իմիջն է, մեր բրենդն է, մենք պետքա բրենդ դառնանք։ Մենք եթե բրենդ չդարձանք, մենք չենք կարող նույն թույլությամբ մեր ապրանքները վաճառենք։ Իսկ երբ որ մենք դառնում ենք ինչ-որ մի հայտնի բրենդ, դառնում ենք տրենդ եւ սկսում ենք վաճառվել։ Սա մեկը մյուսի հետ կապված շատ մեծ կապերով հսկայական մի այսպիսի գույդ է, եւ եթե այդ գույդը կարողանում ես բացել, կախնազերծել, դու արդեն բոլոր հաջողություններին կհասնես։ Դրա համար ընդհանրապես աշխատանքը պետք է ցանկություն, մեծ քայլի բաժին արտահանում գոչեցյալ հանկահունքային ապրանքներն են, դա մեր մոլիբդենն է, որը այսօր համաշխարհային շուկայում այդ նավթային անկումներով, ընդհանրապես մետաղների եւ ապրանքների անկումային վիճակում ինքը այսօր շահավետ չի։ Տեսեք, բաղինձիգինը ինչով որ մոլիբդենը միշտ համեմատում են ուղիղ ձևով, ասենք 1-2 տարի առաջ մոտավորապես $11,000 շուրջ է եղել 1 տոննան, իսկ այսօր մենք ընդամենը ունենք $4,000 1 տոննայի համար, իսկ դրա արդյունահանումը հանքից արդեն բավականին մեծ արժեք է։ Այսօր այդ մարդկանց ձեռ չի տալի, այսօր 2-3 կոմբինատ կա, որոնք փակման եզրին են կանգնած Հայաստանում։ Դա Սյունիքի մարզում, Լոռու մարզում բավականին լուրջ թվեր են, որոնցից այսօր մեր բյուջեն, մեր բնակչությունը զրկվում է դրանից։ Սա առաջին մեծ հարվածն է, որը արտահանման խնդիր է համարվում։ Երկրորդ խնդիրը դա մեր այդ այսպես ասած սերիական արտադրություններն են, մեր բահածոները, մեր ծիրանը, մեր այդ բոլոր գյուղամթերքը, որը մենք արտադրում ենք Հայաստանում, որոնք իրենց ստաբիլ շուկաներ ունեին Ռուսաստանում, բայց այսօր չեն կարողանում արտահանել ռուբլու պատճառով, ռուբլու անկման պատճառով, եւ ինչու՞ չէ, քանի որ մենք չենք փորձում ուրիշ շուկաներ գտնել։ Ուղղակի խնդիրը գիտեք ինչն է, խնդիրը ընդհանուր մթնոլորտը պետք է առողջացվի եւ հատուկ պետական աջակցություն լինի արտահանման ոչ միայն ինչ որ քերագա ոլորտների համար, գինու, կոնյակի համար, այլ բոլոր ոլորտներին պետք է աջակցություն տվեցվի եւ սա մի քիչ ծախսեր է պահանջում իրանից։ Մարքեթինգը մի քիչ թանկ հաճույք է, դրա համար ծախսեր է պետք դնել եւ կարծում եմ պետական հոգացություն է պետք է ամեն ինչին, որ կարողանա այդ մասնավորը ոտքի կանգնել եւ աշխատել, որովհետեւ եթե մասնավորը ոտքի չկանգնեց, չաշխատեց, ինքը հարգեր չի մուծելու, եթե հարգեր չի մուծեց, մեր բյուջեն տադար գա լինելու, եթե մեր բյուջեն տադար եղավ, մեր ճակատը թույլ է լինելու։ Իսկ ես չեմ ուզում, որ այդպես լինի։